Արցախի նախագահի թեկնածուներ Մասի Իսմայելյանը, Քրիստին Բալայանն ու Հայկ Խանոմյանը կողմ են, որ մարտի 31-ին Արցախում նախատեսված նախագահի և խորհրդարանի ընտրությունները հետաձգվեն։ Պատճառը կորոնավիրուսն է։ Սակայն դատելով պաշտոնական հաղորդագրություններից, Արցախի իշխանությունները ժամկետներ փոխելու մտադրություն չունեն։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր հանդիպել է ազգային ժողովի իշխանամետ քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների հետ, անդրադարձել են մարտի 31-ի համապետական ընտրություններին։ Արցախի նախագահի գրասենյակի տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես ասված է. Այդ համատեքստում երկրի ղեկավարը մեկ անգամ ևս կարևորել է Հանրապետությունում նոր կորոնավիրուսի վարակի տարածման կանխարգելման նպատակով նախընտրական շրջանում բոլոր կանխարգելիչ և կազմակերպչական աշխատանքների իրականացման, սանիտարահիգիենի կանոնների պահպանման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետությունից դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով Արցախ մեկնող բոլոր դիտորդները պետք է կորոնավիրուսի թեստ հանձնեն։ Կանխելու վարակի ներթափանցումը Արցախ։ Այս մասին կառավարության նիստում այսօր հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մենք այսօր արդեն ունենք Հանրապետությունում կորոնավիրուսի արագ տեստեր, պարոն Ավինյան, եկեք պայմանավորվենք, որ մենք համագործակցենք դիտորդական կազմակերպությունների հետ, հասկանանք դիտորդները արդյոք, այսպես ասած, ռիսկային գոտիներից են թե ոչ, եթե ռիսկային գոտիներից են, փորձենք խնդրենք նրանց փոխարինել այլ դիտորդներով և մեկնումից առաջ պարտադիր նրանք տեստավորվեն արագ տեստերով։ Կորոնավիրուսի տարածումը նվազեցնելու համար Հայաստանի, ինչպես նաև Ռուսաստանի իշխանությունները հետաձգել են սահմանադրական հանրաքվեները։ Աշխարհում հետաձգվել են նաև մասշտաբային միջոցառումներ, այդ թվում Տոկիոյի օլիմպիական խաղերը, Եվրոպայի ֆուտբոլի առաջնությունը, Եվրատեսիլը։